Sportcast. Ես Դավիթ Աղաբեկյանն եմ, ողջունում եմ բոլոր ունկնդիրներին եւ ակնդիրներին։ Այսօր Sportcast-ի հյուրն է ծանրամարտի Հայաստանի բազմակի չեմպիոն, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն, նաեւ մեդալակիր, իսկ այժմ նաեւ Նազիկ Ավդալյան հիմնադրամի հիմնադիր տնօրեն Նազիկ Ավդալյանը։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար, Նազիկ։ Այսօր խոսելու ենք ձեր նախաձեռնության, ձեր նախագծերի 2026 թվականի անելիքի մասին։ Իհարկե փոքրինչ կանդրադառնանք կարիերային, որտեղ մեր ունկնդիրները հաստատ դրա կարիք ունեն մի քիչ մանրամասնելու։ Նախ ինչպես դուք դրա մասին բազմիցս տարբեր հարցազրույցների ընթացքում իհարկե խոսել եք, բայց ստեղ էլ պետք է դրանից սկսենք, հասկանանք թե ինչպես եկաք այդ մտքի, այդ նախաձեռնությունը ինչպես մտահղացավ ձեզ մոտ։ Հասկանալի է, դուք թե փայլուն կարիերա եք ունեցել, թե բարդ ժամանակահատված եք ունեցել, 15 տարի է գրեթե անցել այն դժբախտ պատահարից ավտովթարից, հետո որից հետո դուք իհարկե վերականգնվեցիք եւ դարձյալ չեմպիոնական տիտղոս նվաճեցիք խոշոր մրցաշարում։ Ինչպես եկաք դա ձեր կյանքի այսպես այդ բարդ ուղու թե կրկնում եմ, թե փայլուն նվաճումների ու նաև բարդ այդ ուղու հետևանքով էր, արդյունքում էր, որ դուք եկաք այն մտքի, որ պետք է նաև օգնել մարզիկներին, օգնել ոչ միայն նոր մարզական կարիերան նոր սկսող երիտասարդներին, այլ նաև պրոֆեսիոնալ մարզիկներին։ Շնորհակալ եմ շատ, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Իմ կարելի է ասել սպորտային կյանքը ծանրամարտում շատ կարճ է եղել, 4.5 տարի այդպես, բայց կյանքի ինչ-ինչ դրվագներում եկա նրան, որ պետք է ստեղծեմ հիմնադրամ, սպորտի զարգացման հիմնադրամ, որը ընթացքում կզբաղվի համապարփակ սպորտի զարգացմամբ եւ սպորտով ճիշտ զբաղվելու մշակույթ կձևավորի Հայաստանում, քանի որ մենք ունենք շատ ուժեղ մարզիկներ, պրոֆեսիոնալ սպորտսմեններ, բայց շատ խնդիրներ, որոնք որ եւ ես եմ առնչվել դրանց հետ եւ շատ մեծ ցավ եմ ապրում, որ դեռ մեր երիտասարդ սերունդը առնչվելու է ընդհանուր սպորտային մենեջմենտից, իրենց անցած ճանապարհը եւ կարիերան անունը այդ մանիտիզացնելուց շատ լուրջ խնդիրներ կան սպորտի հետ կապված, բայց անդրադառնանք այն ծրագրին, որը իրականացնելու են մարզերում, նախատեսվում է կառուցել մարզային սպորտ կոմպլեքսներ, առաջինը Արտիկի շրջանի Փանիկ գյուղում է նախատեսվում, ինքը ոչ միայն մարզական կենտրոն է, ասեմ, որ ընդգրկված են 5 մարզաձև, ծանրամարտ, ըմբշամարտ, բռնցքամարտ, սպորտային եւ ազգագրական պարեր եւ լող։ Նաև նախատեսվում է կառուցել ամֆիթատրոն, որպեսզի երեխաները կարողանան միջոցառումներ կազմակերպել, ֆիլմեր դիտել։ Բացօթյա ամֆիթատրոն, սեմինարների սենյակներ են լինելու, որտեղ երեխաներն հանդիպումներ կունենան ճանապարհ անցած մարդկանց հետ, արժեք ներկայացնող մարդկանց հետ։ Ընդգրկված է նաև փափուկ հմտությունները, որ մարզիկները ստանան այն որակները, որը որ պետք է եւ պրոֆեսիոնալ մարզիկ լինելու համար, եւ թեկուզ եւ բնականաբար բոլորը չեն լինելու պրոֆեսիոնալ մարզիկներ, բայց մենք կունենանք շատ լայնամասշտաբ ուժեղ մտածելակերպով ժամանակի մրցունակ սերունդ։ Նաև ընդգրկված է լինելու սպորտային հոգեբանություն եւ կինեզալոգիա, սպորտային բժշկություն, որովհետև առանց դրա հնարավոր չէ պատկերացնել պրոֆեսիոնալ սպորտը, ինչի միջով մենք ժամանակին անցել ենք եւ ես զարմանում եմ ինչպես ենք արել մենք այդ արդյունքները չունենալով այդ ամենը, բայց փաստը մնում է փաստ, որ արել ենք, իսկ այդ ամենի արկայության դեպքում ես գիտեմ հատկապես մենք մարզերում այնպիսի սերունդ ունենք, որ ես գիտեմ իմ ամբողջ կյանքի էներգիան ուր եմ դնում ու եթե այդ երեխաներն ունենան այդ հնարավորությունները շատ կարճ ժամանակում Հայաստանը կդառնա աշխարհի հզորագույն պետություններից մեկը համենայն դեպս սպորտում։ Դրա համար ես շատ մեծ հույս եմ կապում մեր մարզերի երեխաների հետ։ Իհարկե շատ ուրախ եմ, որ հիմա արդեն կան հնարավորինս ավելի լավ պայմաններ, ինչ մեր ժամանակ է, բայց ես գտնում եմ, որ որպես պրոֆեսիոնալ մարզիկ, որպես սպորտային այս ճանապարհը անցած մարդ, ես եկա մի բան նրան, որ իմ անցած ճանապարհը եւ այն արժեքը, որը ստեղծել եմ, ամբողջությամբ կիսատ կմնա, եթե ես դա չեմ ծառայեցնելու մեր սերունդներին, մեր երեխաներին, հենց դրա համար էլ ես որոշեցի ընտրեմ այդ ճանապարհը,
որովհետև տեսեք տարիներով ես անընդհատ այցելելով մարզեր, շփվելով երեխաների հետ, ինձ այնպիսի հարցեր էին տալիս, այնքան բան եմ տեսել, որ այդ ամեն ինչը ինձ մտածելու առիթ էր տալիս միշտ։ Գալիս էի անընդհատ օրերով մտածում էի այդ երեխաների մասին ու շատ այդպես կուտակվեց իմ մեջ, եւ ես հասկացա, որ եթե ես այդ ամեն ինչի մասին անընդհատ մտածում եմ, պետք է ինչ-որ քայլեր արվի, եւ եկա նրան, որ ստեղծեցի այս հիմնադրամը։ Ձեր խոսքից բազմաթիվ ենթահարցեր են ծագում, որոնք պետք է ձեզ ուղղեմ եւ փորձենք մանրամասնել։ Նազիկ, իհարկե այս վերջնամասից ինչ որ ասեցիք, բազմաթիվ իհարկե պրոֆեսիոնալ կարիերան ավարտած հայ մարզիկներ կան, այդ թվում նաեւ հանրաճանաչ, որոնք մոտ նույնպես այդպիսի միտք նախաձեռնություն ամեն դեպքում մտադրություն ծագել է, բայց այդ բարդ ուղին կարծես թե չեն վերցրել։ Ի վերջո պետք է նշել, որ դուք հեշտ այսպես աշխատանքով հիմա չեք զբաղվում, դա հեշտ չէ։ Նախ հիմնադրամի ստեղծումը եւ հիմնադրամի այսպես միջոցների համար որոշակի դոնորներին գտնելը հեշտ բան չէ, այդ թվում նաև Հայաստանում։ Իհարկե։ Հասկանալի է, եթե այսպիսի նախաձեռնություն եք դուք սկսել, ապա դա պետք է արվեր հիմնադրամի միջոցով։ Ծրագրերը փոքր չեն եւ քիչ չեն, բավական ծավալուն են, մասշտաբային են։ Մարզադպրոցների կառուցում դա հեշտ գործ չէ, դրա համար մեծ միջոցներ են պետք։ Այո, եւ այդ ամեն ինչը գիտակցելով եմ ես սկսել այս ուղին։ Տեսեք, իմ մոտ այդպիսի մի բան կա, եթե դու տեսնում ես ինչ ես ուզում անել, դու տեսնում ես դրա ճանապարհը, պետք է դա արվի ինչ-որ մի ձևով։ Արդեն կապ չունի ինչ ճանապարհով, դե բնականաբար այդպես կապ չունի մի քիչ ագերտների մեջ, բայց եթե կա խնդիր, պետք է լուծվի, իսկ եթե դու գնում ես այդ խնդրի լուծման դեպի այդ խնդրի լուծումը, այդ ճանապարհները ինքնըստինքյան կգան, որի արդեն համոզվել եմ։ Ճիշտ է, իհարկե բարդ է։ Իհարկե սա այն հիմնադրամը չէ, որը ստեղծվել է հարուստ մարդկանց կողմից, այդպես է չէ, հիմնականում հիմնադրամներ ստեղծվում են, որպեսզի կարողանան այդ գումարներով մարդիկ ինչ որ բարեգործություններ կամ ծրագրեր իրականացնել։ Այս հիմնադրամը ստեղծվել է իմ ճանապարհի հիման վրա։ Եվ իհարկե պետք է ֆինանսավորում, պետք է ընկերություններ, ովքեր որ այս ամեն ինչի ծրագրի կողքին կլինեն, եւ ի ուրախություն ինձ արդեն կան այդպիսի ընկերություններ, որոնց հետ նաեւ համագործակցում ենք շատ տարբեր ձևերով, կամ որ պարզապես հովանավորներ են, ի ուրախություն ինձ բնականաբար պետությունն է կանգնած այս ծրագրի կողքին, քանի որ սա պետական ռազմավարության մեջ կա, մարզերում սպորտի զարգացումը, մարզադպրոցներ կառուցելու միջոցով եւ իհարկե առանց պետության աջակցության մի քիչ անլուրջ կլիներ, քանի որ սա այն ծրագիրն է, որը որ իհարկե պետական աջակցություն է պահանջում։ Ընդհանուր առմամբ այդպես ես գնում եմ բնականաբար մեր թիմը գնում է նրան, որ հետագայում արդեն ֆանդրեյզինգներ կարվի, միջոցառումներ կարվի Հայաստանից դուրս, քանի որ հենց ծրագիրը գնում է նրան, որ այս ամեն ինչը տարվի Հայաստանից դուրս։ Դուք նշեցիք, որ պետությունը ձեր կողքին կանգնած է, վերջերս նաև պետք է այդ հարցին էլ անդրադառնանք Նազիկ։ Վերջերս փորձում էին կանչուրանցի համար։ Վերջերս կարծես չեմ կարող նշել թե ով, համենայն դեպս որոշակի քննադատական, այսպես չասեմ ալիք ամեն դեպքում քննադատություն ուղղեցին ձեր հասցեին, թե տեսեք կարծես քաղաքական ինչ որ ենթատեքստ կա այդտեղ։ Դուք ինչպես եք արձագանքում։ Ես դրան էլ էի պատրաստ ասեմ, իհարկե ես ներկայացրեցի ծրագիրս կառավարությանը, պետությանը, վարչապետին բայելում եմ ներկայացնելու, բայց ինչպես եւ ակնկալում էի, ոչ մի քաղաքական ինձ առաջարկ չեղավ, որևէ մի այդպիսի խոսակցություն չի եղել, բայց դե գիտեք, իրական կյանքը ուրիշ է, Facebook-յան հարթակը ուրիշ է ու շատ լուրջ աշխատանք է տարվում այդպես այդ ինֆորմացիոն դաշտումել է դա ինչ որ շատ ամենաուժեղ պատերազմներից մեկն է կարելի է ասել եւ դրա էդ էլ է ակնկալում որ դե բնականաբար այդպիսի թյուր արձագանք կլինի կքաղաքականացվի ծրագիրը ես ասեմ նույնիսկ
այդպիսի բան է եղել, որ ես ինչ որտեղ նաև չեմ դիմել կամ հրաժարվել եմ ֆինանսավորումից, քանի որ մտածել եմ, որ այդտեղ քաղաքական ենթատեքստ կա, բայց որ կարելի է ասել մի գործ եմ սկսել, որը որ բնականաբար դրա միջով էլ պետք է անցնեմ։ Պարզապես մի քիչ ցավալի է, երբ որ մարդ ճանապարհ է անցնում, ուզում է ինչ-որ մի լավ բան անել, դրանից պարզապես այդպես հենց ամենա լուրջ ձևով էլ կարող եմ ասել ոչ մի բիզնես, ոչ մի ֆինանսական հետաքրքրություն չկա, կա պարզապես հիմնադրամից այդպես սիմվոլիկ աշխատավարձ եւ գաղափար կա դրա տակ։ Փորձում ես ազգանվեր գործ անել եւ դա վարկաբեգում են այն մարդիկ, ովքեր որ ոչ մի բան չունեն արած, բայց պարզապես շատ հեշտությամբ զրոյացնում են այն մարդկանց արած գործը, չգիտեմ, դա մի քիչ այդպես պարադոքսալ, բայց մեր իրականությունն է, այնպես որ կարծում եմ դեռ կլինեն։ Նազիկ, դուք այս պարագայում այս թեման փակելով, դուք նաև սոցհարթակներում անմիջապես հակադարձելու կողմնակից եք, չէ՞ լռությամբ, այսպես դե ես աշխատում եմ, դուք իմ աշխատանքի արդյունքը կտեսնեք, ես ձեզ բոլորիդ հատ-հատ չեմ պատասխանելու։ Ես մի քանի անգամ անցել եմ այդ ճանապարհը, իհարկե չես կարող բոլորին պատասխանել կամ դա հսկայական էներգիա է տանում, երբ որ նույնիսկ բաներ ես կարդում, որ ընդհանրապես իրականությանը չի համապատասխանում ու այդպես մի տեսակ շատ ահավոր ցավոտ երևույթ է դա, բայց փորձում ես adekvat լինել, փորձում ես ինչ որտեղ ուշադրություն չդարձնել, որովհետև միշտ էլ այդ ամեն ինչը լինելու է եւ տեսեք մարդիկ կարծիք են հայտնում, դու արդեն պետք է ենթադրություն անես բնականաբար ում կարծիքը հաշվի առնես, ինչքան ճանապարհ է անցել այդ մարդը, ինչքան գիտակից է կամ ինչ նկատառումներից ելնելով է այդ կարծիքը հայտնում քեզ քննադատում կամ տեսեք քննադատությունն է, չէ՞, մարդկա քննադատում է քննադատելու համար, մարդկա ցավելով է ասում եւ դու ենթադրություն ես անում դրանից ու շնորհակալ ես լինում նույնիսկ դրա համար հատկապես Facebook-յան հարթակներում ու այն էջերից, որ ստանում են այդպիսի, չգիտեմ, կոմենտարիաներ եւ բացում նայում ես այդ կեղծ էջը առավել եւս իհարկե պետք չի էներգիա ծախսել, քանի որ այդ էներգիան դու պետք է դնես այն գործի մեջ, որը որ անում ես։ Իսկ եթե փորձես շատ ուշադրություն դարձնելու փորձ բոլորին փորձես ապացուցել, իհարկե, եթե դու իջնես արդեն այդ հարտակում փորձես անընդհատ բոլորի հետ պայքարի մեջ մտնել, այդտեղ իհարկե քեզ կկործանեն։ Ես մեկ անգամ մեր ունկնդրին հիշեցնեմ, ոդքասթի հյուրն է 21-րդ դարի ամենահայտնի հայ մարզիկներից մեկը Նազիկ Ավդալյանը։ Նազիկ, վերադառնալով ձեր նախագծերին, հիմնադրամի աշխատանքին, այդ գաղափարը երբ որ հղացավ ձեզ մոտ, դուք մոտավորապես հավանաբար հասկանում եք, որ ձեր անունը օգտագործելով եք հովանավորներին բերելու օգնության։ Եվ որոշակի նախանշած արդեն պլաններ կային, այսինքն հիմնադրամը այսպես ամբողջովին զրոյից չէր սկսվում, այդպես չէ՞։ Զրոյից սկսվելը գիտեք, որն է պարզապես դա այն հիմնադրամն է, որը որ ես եմ ստեղծում, բայց այո, շատ զրոյից է, նույնիսկ մինուսից, քանի որ ֆինանսական ոչ մի հոսքեր չուներ այն ժամանակ, երբ որ դեռ գաղափարը կար, պետք է մարտիկ, այո, թեկուզ եւ ճանապարհ անցած մարդ է, բայց պետք է ինչ-որ մի աշխատանք անես այդ ոլորտում, որ արդեն հավատն է շնչես ու իրախություն ինձ մարդիկ եղան, որ գաղափարից միացան այս ամեն ինչին, համենայն դեպս ինչքան էլ ուզում է լինի, ինքը շատ նորաստեղծ հիմնադրամ է, կարելի ասել նոր ծնված երեխայի նման է, որը որ բնականon այդպես իր հունով դեռ պետք է սովորի նստել, չոճ անել, քայլել, թե հետագայում արդեն ինչ կդառնա, դա արդեն աշխատանքի արդյունք է, իսկ ձեր ասած նշածով ինչքան ուզում այո դա անվանի թեկուզ եւ այդպես նշենք մարդու հիմնադրամ լինի, համենայն դեպս այդպես բնականon հունը պետք է պահի, նորմալ է դա։ Այստեղ որոշակի անալոգիա անցկացնեմ։ Ձեր մարզական կարիերայում, երբ որ դուք մոտենում եք ծանրաձողին, դուք հասկանում եք կբարձրացնեք, թե չէ, դրա համար էլ պատվիրվում էր տվյալ քաշը։ Այս պարագայում այն քաշը, որը պատվիրել եք այս ձեր աշխատանքով, վստահ եք կբարձրացնեք։ Ես երբ որ սկսեցի զբաղվել ծանրամարտով, պարզապես դա երազանք էր, որ լինեմ սպորտի մեջ։
Դրա համար ակրոբատիկայից հետո 18 տարեկանում սկսեցի զբաղվել ծանրամարտով, այնքան որ լինեմ սպորտի մեջ։ Հետո երբ որ զգացի կարող եմ արդեն արդյունքներ անել, շատ ավելի լրջությամբ սկսեցի արդեն զբաղվել ծանրամարտով, հետո սկսեցի սիրել սպորտը, հետո այնպես ստացվեց եղավ ավտովթարը եւ 6 տարի հետո երբ որ ես պետք է սպորտ վերադառնայի, Իսկ շատերը կանխատեսում են, որ դες համար շատ բարդ կլինի եւ չեք կարող։ Ոչ թե բարդ կլինի, այլ չեմ կարող եւ վերջ, հատկապես նման ողնաշարի եւ խնդիր է լինում, այո։ Ողնաշարի կոտրվածքից հետո ծանրամարտ վերադառնալ, բայց այդպիսի մի ներքին զգացողություն կար, որ ես պետք է անեմ անկախ ամեն ինչից եւ ես կփոշմանեմ, կանցնեն տարիներ եւ տեսեք ինչի համար վերադարձա ես սպորտ, որ ինձ իմանալով գալու է շրջան, որ ես ասեի թող փորձեի, թող չստացվեր, եթե ցավեր լիներ դուրս կգա, եթե ինչ, եթե ու դա այս կսկսեր ինձ տանջել, եւ ես միայն թեգուզ եւ այդ մտքով թող փորձեմ, թող չստացվի, ոչինչ, մենակ այդ զգացողությունով չապրելով սկսեցի զբաղվել, պարապել, բնականաբար երբ որ սկսեցի զբաղվել շատ մեծ էր պատասխանատվությունը, երբ որ արդեն սկսում ես գիտակցել այդ ամեն ինչը, շատ մեծ ծանրություն է, բայց մի ներքին զգացողություն կա, որ դու պետք է անես, որովհետև կիսաթողած բան կա։ Հետո ես արդեն երբ որ դարձա Եվրոպայի չեմպիոն, ինձ անընդհատ արդեն սկսեցի մինչև ատել էի մարզեր այցելում երեխաների հետ շփումներ, ես ինքնըստինքյան արդեն Եվրոպայի մրցումներից հետո եկա նրան, որ կամաց պետք է ինչ-որ մի ձևի այս ամեն ինչը գործի վերածել, որովհետև ես անընդհատ տեսնում եմ ինչ-որ բաներ, բայց ոչ մի բան չեմ անում, դրանք ինձ ավելի են տանջում։ Ու ես եկա նրան այն ժամանակ, երբ որ գնացել էի Ամերիկա, իմ մասին ֆիլմ նկարվեց, հենց այդ ֆիլմի շրջանակներում Ամերիկայում ինչ շատ առաջարկներ եղավ մնալ Ամերիկայում, ես նույնիսկ ինչ որտեղ մտածում էի այնտեղ սկսեմ ինչ որ մի բան կամ գնամ կաբս չկտրեմ, բայց մի տեսակ միշտ մեղքի զգացողություն կար ու անհանգստություն կար, ու ես վերջնական զգացի, որ ես չեմ կարող այստեղ մնալ, որովհետև կիսատ բան ունեմ այնտեղ։ Ու եթե ինչ որ անընդհատ այդ ներքին զգացողությունը տարիներով կա, բնականաբար դա ինչ որ մի բանի համար է, ու անցած տարի հունվարին սա միայն գաղափար էր եւ արդեն 1 տարի հետո ես ունեմ շատ լուրջ գործընկերներ, շատ լուրջ մարդիկ, ովքեր որ իմ կողքին են, Հայաստանի առաջատար ընկերությունների հետ մենք համագործակցում ենք, հովանավորներ տարբեր, ունենք նախագիծը, ունենք գաղափարը, մեթոդաբանությունը, հսկայական գործ է արվել ու շատ հետաքրքիր ձևով այդպես ստացվում է, որը որ մտածում եմ, որ հենց այնպես չէ, ժամանակն էր արդեն դա սկսելու։ Ինձ ասում էին ինչի շուտ չես անում, բայց չէ որ պետք է հասունանա մի բան, որ դու զգաս, որ արդեն դու պատրաստ ես այդ ամեն ինչը անելու։ Նազիկ, բավական գեղեցիկ պատասխանեցիք հարցիս, այն անալոգիային, որ տարա, այս ծանրությունն էլ դուք կբարձրացնեք եւ ձեզ համար դա, որքան հասկանում եմ, պարզապես ծանրություն չի, այլ առաքելություն է։ Փոքրինչ մանրամասնենք, տեսեք, դուք նշեցիք, որ առաջին ձեր նախագծերի առաջին խոշոր այսպես կետը դա արդիկն է այնտեղ մարզադպրոցի մարզական այսպես համալիրի կառուցումն է, նշեցիք, թե այդ համալիրի մեջ ինչ է ընդգրկված լինելու, դա փոքր նախագիծ չէ, նախ ինչու արդիկից եք սկսում։ Ես արմատներով հենց արդիկի շրջանից եմ, մայրս այդ կողմի գյուղերից է, ոչ Փանիկից, քանի որ ինձ ծանոթ էր եւ այդպես մի անգամ մենք գնացել էինք ուսումնասիրության պարզապես եւ շատ հետաքրքիր հենց այդ օր առաջարկություններ ստացանք, տեղ ընտրվեց, որ զարմանալիորեն ինձ համար հրաշալի տեղ էր, ասեմ համայնքը 14000 քառակուսի մետր արդեն անհատույց տվել է հիմնադրամին այս ծրագրի շրջանակներում օգտագործման համար, գտնվում է տարածքը այնպիսի մի տեղում, հենց այնպես չի ընտրված այդ գյուղը, համայնքի 23 գյուղերից տրանսպորտային հասանելիություն կա, Խաչմերուկային գյուղ է ինքը եւ համայնքում 6000 դպրոցական երեխա կա, տեղն էլ հենց այնպիսի տեղ է, որ շատ տարբեր գյուղերից, նույնիսկ ոչ այս համայնքից տրանսպորտային հասանելիություն կա եւ երեխաների համար շատ հասանելի է։ Հետո նաեւ
ինքը սպորտային ավելի սպորտային համայնք է այդտեղ առաջին նախագիծը այդտեղ անելը այդքան էլ ռիսկային չէ եւ ինձ շատ ծանոթ այդպիսի բաներ կա ու շատ հետաքրքիր միանգամից ուսումնասիրության հենց այդ օրվանից այդպես մենք շատ հետաքրքիր այդպես եւ տարածքը ընտրված մենք հետ եկանք եւ այդպես կարելի ասել հավելալ մոտիվացված եք այդտեղ առաջին նախագիծը անելու ի ուրախությունից համայնքապետարանը այդպես կարելի ասել շատ մեծ աջակիցներ ունեմ այնտեղի համայնքից ու իմ կողքին են որ ինձ նաև այո հավելյալ օգուտ է տալիս հոգեբանական առումով նաև նախագծային աշխատանքն արդեն արված է այսինքն համալիրի նախագծային այս գծագրումը եւ այլն մնաց կա հաստատված նախագիծ թե ոչ գծագիրը կա հենց հիմա ինժեներական հաշվարկների մեջ է արդեն նախագիծը իսկ աշխատանքը երբ եք սկսում մոտարապես շինարարական աշխատանք այդպես ես հստակ չեմ կարողանա ասել մենք նախատեսում ենք այո 26 թվականի մասին է խոսքը կառույցը սենդվիչ պանելներով այդպես արագ հավաքվող կառույց է շատ հետաքրքիր ընդհանրապես կոնցեպտը շատ հետաքրքիր է նախագծել է Անահիտ Թարխանյանը մեր անվանի ճարտարապետ ինչի համար եւս շատ շնորհակալ եմ այսպեսի հրաշալի կոնցեպտ նախագիծ տալու համար շատ բազմաֆունկցիոնալ տեսեք այնպիսի հետաքրքիր նախագիծ է տվել որ եւ հարթավայրում եւ լեռնային մասում տարբեր ինչ որ մի փոքրիկ բան դու չկա կարող ես մեծացնել փոքրանց շատ հետաքրքիր նախագիծ է տվել ճկուն եւ խիստ պրոֆեսիոնալ միջազգային ստանդարտներին համապատասխան է լինելու ասեմ կառույցը եւ հետագայում նաեւ նախատեսվում է ուսումնամարզական հավաքներ կազմակերպել այնտեղ նաեւ տարածաշրջանային Ես դա իմ հիմնական նպատակը որ այնտեղ կազմակերպվի տարածաշրջանային ուսումնամարզական հավաքներ, որը որ նաև կխտանի սպորտի զարգացումը, եթե արտասահմանից մարզիկները կան, մնան, պարապեն Ինչպես օրինակ Ծաղկաձորում է արվում երկար տասնամյակներ շարունակ։ Նազիկ, որքան հասկանում եմ, այս նախագիծը կայացնելուց, այսինքն շինարարությունն ավարտելուց, այդ արդեն շահագործման հանձնելուց հետո եք անցնելու հաջորդ նախագծերին։ Շատ հնարավոր է, եթե այդպես չեմ կարող նախատեսել ոնց կլինի, հնարավոր է այնպես ստացվի ավելի շուտ անցնենք կամ մի քիչ ավելի ուշ դեռ սա մի հատ հասկանանք տեսնենք ոնց կլինի չնայած գիտենք մոտավորապես պատկերացնում ենք բայց մինչև չլինի արդեն հստակ մենք մի հատ տեսնենք ուր ենք գնում Եթե այդքան աջակցություն լինի, որ միանգամից արդեն այլ մարզերում էլ անենք, շատ ուրախ կլինեմ, բայց հիմա մենք ավելի շատ, քանի որ այս նախագիծը պետությունը պատրաստակամություն է հայտնել աջակցել շինարարության հետ կապված, ավելի շատ մեթոդիկայի վրա ենք ուշադրություն դարձնում եւ հիմա հենց այդ աշխատանքներն ենք մենք անում Իդեպ ասեմ, որ մենք հուշագիր ունենք ֆիզկուլտ ինստիտուտի հետ, մեր մանկավարժական ինստիտուտի հետ, ինչը որ ամենակարևոր հարցերից մեկն է մարզիչների եւ մասնագետների վերապատրաստում, արդեն հիմիկվանից տարվում են աշխատանքները, որ այնտեղ մենք ունենանք մարզիկներ, որ արդեն կառույցը բացվելուց հետո մենք արդեն դա մասնագետներ լինեն, որ կկարողանան աշխատել Խմբակների, այսինքն ղեկավարներ լինեն, որքան հասկանում եմ, եւ բնականաբար մենեջմենթը, որ մեծ կառավարումը արվի ու նաեւ հիմա մտածում ենք ոչ միայն այդ կոմպլեքսի, որը որտեղ կոչվում է NAV, իր ամբողջ գաղափարախոսությամբ եւ NAV-ի սերունդը, որը որ ես տեսնում եմ այս ամեն ինչը, մեթոդաբանությունը հիմա որ մենք արդեն ունենք, ես տեսնում եմ ուր են գնալու եւ մենք ինչ երեխաներ ենք զարգացած սերունդ ենք ունենալու, NAV-ի սերունդը ինքը հրաշալի սերունդ է լինելու, ինչին ես գնում եմ ոչ միայն մարզիկներ պատրաստելուն, այլ նաև որակով մարդիկ, ովքեր որ կունենան խորհուրդներ աշխարհ, արժեքներ, թե չէ արված գործը ոչինչ է առանց արժեքների, բարոյական արժեքների, այդ արժե համակարգով պետք է մեծանա մեր սերունդը, առաջի հերթին հայրենասիրական Բայց անդրադառնանք այլ հարցի, հիմա նաև այդ մեթոդաբանությունը աշխատում ենք կիրառել նաև այլ մարզադահլիճներում եւ հիմա դրա հետ կապված Երևանում եւ մարզերում որքան հասկանում թե հիմնական շեշտը Երևանում էլ մարզերում էլ հիմնական շեշտը մարզերի վրա է, բայց իհարկե Երևանում էլ աշխատանքներ ընթացքում Իդեպ ասացիք, որ այդ նախագծի անվանումն եք որոշել նավ, ձեր անվան եւ ազգանվան առաջի տառերը այդտեղ ընդգրկված են թե ոչ Այդտեղ շատ համընկնում է,
ճիշտ ասած Նազիկ Ավդալյան Վարդանի այդպես նավը, բայց իր խաղապարախոսությունն է շատ հետաքրքիր, որ ինքը նավը ոչ թե հապավում է, այլ իր այդպես անվանումը հենց այդպես հասկաց նավի անվանումով է։ Նազիկ, արդեն վերջին 5-7 րոպեն է մեր զրույցի։ Դուք ձեր ընդհանուր նախագծային այսպես առաքելության կետերից մեկ որոշները նշել եք խթանել առողջ ապրելակերպը, այդ մեթոդաբանության այսպես զարգացման մասին որ խոսում եք, խոսքը գնում է այս կետի մասին խթանել առողջ ապրելակերպը եւ մեկ այլ կետի մասսայականացնել սպորտը։ Տեսեք կառույցում լինելու է, ինչի մասին ես չխոսեցի, ընդհանուր մարզման եւ ֆիթնեսի կանանց համար, որպեսզի մեր գյուղերում էլ կանայք կարողանան հաճախել, մարզվել, ինչպես նաեւ տղամարդիկ, չգիտեմ, ընդհանուր ոչ միայն պրոֆեսիոնալ սպորտը, այլ ընդհանուր սպորտի զարգացմանն եմ ես տանում մարզերում եւ ոչ միայն դա կարող է այդ կոմպլեքսներում չլինի նու նավի մասին է խոսքը ծրագրեր մենք հիմնադրամ նաեւ ունի այլ ծրագրեր տարբեր ծրագրեր ենք իրականացնելու մասսայական սպորտը եւ սպորտով գրագետ զբաղվելու մշակույթը զարգացնել Հայաստանում Որոշակի ծրագրեր, այսինքն ծրագրեր ասելով ենթադրենք Երևանի որևէ մարզադպրոցներում կամ մարզահամալիրներում որոշակի ծրագիր իրականացնել կարճատև թե երկարատև դա հաշվարկի մեջ դրանք շատ տարբեր կարող են լինել Նրանք շատ տարբեր կարող են լինել սեմինարներից սկսած, թե ինչպես առողջ սնվել, առողջ ինչի համար է ընդհանրապես, մարդ պետք է իմանա ինչի համար զբաղվի սպորտով, դա իրեն ինչ է տալիս, որ զբաղվի։ Դրա համար շատ փոքր ինֆորմացիաներից մինչև մարզումներ դրանք պատրաստվում ենք անել։ Առաջին հարցին պատասխանելիս դուք կարևոր շեշտադրում արեցիք, որ նույնիսկ պրոֆեսիոնալ մարզիկները Հայաստանում շատ անգամ չգիտեն, դուք նշեցիք, ինչպես մոնետիզացնել իր ենթադրենք անունը, իր աշխատանքը, իր չգիտեմ, բազմիցս բարձրացրած դրոշը տարբեր մրցահարթակներում հաղթանակներից հետո այդ խնդիրը բավական այսպես խիստ է Հայաստանում, հա, այդ խնդրի լուծումը պետք է ինչ որ մի կերպ գտնել։ Մենք կարելի ասել այդ առումով ընդհանրապես սպորտային այդ մշակույթը չունենք Հայաստանում։ Տեսեք հասարակ մի բան ասեմ, մարզիկները սպորտը թողնում են եւ կանգնում փաստի առաջ, որովհետեւ այդ ընթացքում չի եղել մեկով իր ֆինանսական հաշվարկները կանի եւ կկազմակերպի ոնց անի, որ այդ մարզիկը կարողանա սպորտը թողնելուց հետո ունենա վայելի այն աշխատանքի արդյունքները, որը որ արել է։ Մարզիկը չի կարող մտածել այդ մասին, որովհետեւ իր գործը սպորտով զբաղվելն է։ Իր ամբողջ էներգիան ինքը պետք է այդտեղ դնի, որովհետեւ սպորտային կյանքը այնքան կարճ է ու այնքան վտանգավոր, որ մի փոքր էներգիայի շեղում կարող է շատ տարբեր հարցերի առաջ կանգնեցնի վնասվածքներ, ուշադրության, մի խոսքով շատ տարբեր հարցերի, դրա համար պետք է այդպես է ստացվում, մարզիկը չի կարող ամեն ինչի մասին մտածել։ Տեսեք եւ սպորտը թողնելուց հետո մարզիկները գնում են Հայաստանից կամ ինչ որ թողնում են սպորտային ոլորտը, փորձում են ինչ որ բիզնես սկսել կամ զրոյից ինչ որ բան են անում, որովհետեւ մարզչական կարիերա, որը որ այո շատ քիչ աշխատավարձով եւ մի տեսակ շատ գիտեք նույնիսկ վիրավորվածության այդպես կարելի է այդպես ասել, որ մարզիկը ինչ որտեղ նաև փոշմանում է իրանց այդ ճանապարհի համար, ինչի համար, երբ որ ինքը պետք է սպորտը թողնելուց հետո կանգներ էս փաստի առաջ։ Օրինակներից մեկը բերեմ, օրինակ մարզիկին զանգում են ենթադրենք մեծ ընկերության վաճառքի մասնագետը եւ իր հետ պայմանավորվում է գովազդի հետ կապված ու խոսում է հենց մարզիկի հետ, վաճառքի մասնագետը մարզիկի հետ, մարդ ով չգիտի շուկան, չգիտի որևէ մի բան եւ բնականաբար օրինակ կամ գովազդը անում են քնով, որը որ ասում են կամ ընդհանրապես որևէ մի բան պարտերային տարբերակով շատ բաներ կան։ Օգտագործում է գովազդի մեջ իր անունը, իր կերպարը։ Այո։ Օգտագործում է, բայց համապատասխանաբար, այսպես ասեմ, adekvat չի գնահատվում դա։
Այո, հենց այդ հարցերի հետ կապված էլ ես հենց հիմիկվանից արդեն աշխատանք եմ տանում, որ մենք ունենանք մասնագետներ, ովքեր որ հենց կզբաղվեն մարզիկի անցած ճանապարհը լուրջ մոնետիզացնելու, որովհետև մարզիկները համենայն դեպս այնպիսի ուղի են անցնում, որ արժանի են, որ դրանից հետո ապրեն իրենց ապրած կյանքին վայել եւ նաեւ այդ ամեն ինչը խթանի, որ փոքր երեխաներ, ովքեր որ ուզում են ընտրել պրոֆեսիոնալ սպորտը, իրենք իմանան, որ ինչի համար են անցնում այդ ճանապարհը։ Դա էլ է մեծ խթան, որպեսզի երեխաներն ավելին շատ սկսեն զբաղվել սպորտով։ Եվ վերջին հարցը Նազիկ Ավդալյանը վստահ եմ, որ հետևում է ներկայում ծանրամարտում թե տղամարդկանց, թե կանանց հաջողություններին, կանանց ասպարեզում դուք տեսնում եք նոր հետնորդներ, երիտասարդների մեջ կարծես տաղանդներ կան։ Ի ուրախություն ինձ շատ աղջիկներ կան, որ ովքեր որ կարող են լուրջ արդյունքներ անել սպորտում, անուններ չեմ ուզում թվարկել, քանի որ իրոք կան են երեխեքը, որոնց հետ մենք մեծ հույսեր ենք կապում եւ մեծ հույս ունեմ, որ դեռ կլինեն երեխաներ, ովքեր որ դեռ չեն զբաղվում սպորտով, բայց իրենք ապագա օլիմպիական ու աշխարհի չեմպիոններ են, այդ հնարավորությունը կունենան իրենք։ Իրենց աջակցելու եք դուք, որքան հասկանում եմ, որոշ չափի ձեր ծրագրերի շրջանակում, ինչպես դուք քիչ առաջ նշեցիք, այսինքն երիտասարդը շատ անգամ չի հասկանում ուր է մտնում։ Իր տաղանդը, իր աշխատունակությունը իրեն թույլ է տալիս հաջողությունների հասնել, բայց հետագայում այդ կարիերան ճիշտ կառավարելը դա արդեն այլ աշխատանք է, որին դուք պետք է աջակցեք։ Իհարկե, դա իմ համար ամենակարևոր ու ցավալի խնդիրներից մեկն է, որին որ ես տեսնում եմ, որ շատ մարզիկներ առնչվել են, եւ գալիք սերունդը պետք է այնպես ես ուզում եմ համենայն դեպս տանեմ նրանց, որ արդեն այս մարզիկները, ովքեր որ դեռ արդյունքներ են անելու, իրենք ունենան համապատասխան մասնագետներ իրենց կողքը, այդպես ովքեր որ իրենց կպահեն, փայփային եւ իրենց անունը առաջ կտանեն։ Նաև այս ծրագիրը ես ուզում եմ լինի համազգային, քանի որ մենք լինելով սպորտասեր ազգ, փոքր ազգ եւ մենք ինչպես ենք ուղարկում մեր մարզիկներին, մրցումների, ինչքան ենք մենք ոգևորում իրենց, ապրում իրենց հաղթանակներով եւ ես ուզում եմ, որ ոչ միայն մեծ ընկերությունները ֆինանսական ինչ-որ մեծ աջակցություններ անեն հիմնադրամին, այն որ գումարի չափը կարելի ասել կապ չունի եւ թեկուզ եւ տնային տնտեսուհին էլ կարողանա իր ներդրումը ունենա այդ երեխաների չեմպիոն դառնալու մեջ եւ մենք մի օր կանք նրան, որ ոչ միայն ուրախանանք ու հպարտանանք մեր երեխաների չեմպիոն դառնալով, այլև դիտենք եւ տեսնենք, որ զգանք, որ մենք էլ մեր ներդրումն ունենք այդ երեխայի անցած ճանապարհի մեջ եւ այդ չեմպիոն դառնալու մեջ։ Դրա համար շատ ուրախ կլինեմ յուրաքանչյուրի ներգրավվածության համար։ Շնորհակալ եմ։ Մեր ունկնդիրներին եւ ակնդիրներին հիշեցնեմ, որ իմ հյուրն է Հայաստանի ծանրամարտի բազմակի չեմպիոն, աշխարհի չեմպիոն եւ Եվրոպայի կրկնակի չեմպիոն ու նաեւ մեդալակիր 21-րդ դարի Հայաստանի հայ ամենահայտնի մարզիկներից մեկը Նազիկ Ավդալյանը, ով նաեւ Նազիկ Ավդալյան հիմնադրամի հիմնադիր տնօրենն է։ Շնորհակալ եմ Նազիկ ձեզ հարցազրույցի համար։ Ես Դավիթ Աղաբեկյանն եմ, հետևեք մեզ նաև մեր սոցիալական հարթակներում, Հանրային ռադիոյի պաշտոնական Facebook-յան էջում, մեր YouTube-յան ալիքում կարող եք դիտել այս հարցազրույցը եւ իհարկե այն կտեղադրվի նաև armradio.am կայքի հաղորդումներ բաժնի Sportcast հատվածում։ Առայժմ Sportcast